որևէ բռնի ուժով եկած երևույթ երկար չի ցկում, որևէ չարության ու նենգության դրսևորում լավ բանի չի բերում։ Այո, որպես պատմության ֆակուլտետի այդ ուսանող, որը կլանել է այդ ամեն ինչը, ես զգացել եմ մեր այս նոր ժամանակաշրջանների սկզբում, ու այդ կանխատեսումները եղել են նաև ոչ միայն էմոցիոնալ, պայծառատեսությամբ, ուղեղի ու պատմաբան լինելու, այն համար պատմաբանը այն մարդն է, որ կարողանում է երևույթները տեսնել ու վերլուծել դրանց, որ ժամանակահատվածին նորից, երբ որ հերոսը, իսկ դավաճանը, երևույթների ճիշտ ժամանակահատվածները կամ անսասան պերսոնաժների մասին, որ ասում եք, ֆիլմեր նկարելը կամ անդրադարձները, զրոյից երկիրը դարձրած կամ քանդուքարապ վիճակից նորից ոտքի Փյունիկ նախագծի մեջ մտնող բոլոր անձերը, իսկ դրանք բավական վառ են ու շատ են մեր պատմության մեջ, այ իրենց անդրադարձները թե ֆիլմ արվեստով, թե ոպամեջի շատ հետ գնալ, հետ ճամփայման չի պատմության ռետրոսպեկցիան այդքան գնալ մինչև ՄԹԱ։ Հերոսների ինստիտուտը կարևոր է։ Հանգիստ թողնել, օրինակ, ամենասիրելի Տիգրան Մեծյան, համակարգ ու հասնել ընդամենը 90-ականներ հասնել, Մոնթեին, Բեկորին, ինքան տեղեր կարող ենք խորակալ, երբ որ հայրենիքը, հողը, արյան գնով, ու հիմա էլ եմ ասում, այս երեխեքի մեջ ենքան, որին վերցնես կինոյա, որին վերցնես օրինակը, որին վերցնես մի պատմությունակ,